Հիմնադիր խորհրդարանը դեռ նոր պիտի ստեղծվի։ Այդ նպատակով հիմնադիր խորհրդարանի ընտրությունը կազմակերպելու նպատակով էր ստեղծվել է ընտրական հանձնաժողովը։ Մինչ այդ, եթե թույլ տաք, ես շատ կարճ անդրադարձ կատարեմ մեր ծրագրին, որից նաև պարզ կդառնա, թե ինչը ինչպես պետք է տեղի ունենա։ Ուրեմն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը գաղութացված է, որ Հայաստանի Հանրապետությունը մասնատված է նոր գաղութային կառավարման ռեժիմ, որը վերջին տարիներին արդեն, հատկապես սեպտեմբեր 3-ից հետո, անցած տարվա ըստ էության սկսում է ձեռք բերել դասական գաղութացման գծեր, և փաստորեն մենք կորցնում ենք մեր ինքնիշխանության արդեն վերջին, դե յուրե ինքնիշխանության վերջին մասնաբաժինները, որտեղ դե ֆակտո ինքնիշխանություն մենք այդպես էլ ձեռք չբերեցինք անկախությունը որպես նվեր խորհրդային միության փլուզման հետևանքով ստանալու պահից, և նկատի ունենալով, որ նման իրավիճակում պետական կառավարման համակարգը հանցավոր իշխանության Հանցավոր վարչախմբի ձեռքով վերածվել է գաղութային վարչակազմի, որ այլևս այն չի առաջնորդվում ազգային շահերով, յուրացրել է ժողովրդի իշխանությունը և բռնադատել նրա կամքը։ Ժողովուրդը ի վիճակի չէ իր կամքը արտահայտելու այնպիսի աշխարհով մեկ ընդունված մեխանիզմի միջոցով, ինչպիսիք ընտրություններն են, որ նախատեսված են սահմանադրությամբ և օրենքներով։ Այդ պայմաններում արդեն գործել համակարգի ներսում, փորձել մյուս ընդդիմադիր ուժերի, նկատի ունեմ կուսակցությունների նման, պայքարել համակարգի ներսում և փորձել ընտրությունների միջոցով արդյունքի հասնել, բացարձակ աբսուրդ է, և եթե առանձին մոլորյալներին հանենք, ակնհայտ է, որ քիչ թե շատ փորձ և գիտելիք ու տրամաբանություն ունեցող ցանկացած մարդու համար պարզ է, որ կուսակցությունների վերնախավերը քաղաքական առևտրով են զբաղված գործող վարչախմբի հետ, և իրականում իրենց գործունեությամբ լեգիտիմացնում են նրան և երկարաձգում նրա կյանքը։ Դրա մասին են վկայում նաև վերջին շրջանում խորհրդարանում տեղի ունեցած բազմաթիվ քվեարկությունները, հատկապես բարձրաստիճան պաշտոնյաների ընտրության կամ նշանակման հարցերով։ Այս պարագայում նախորդանը մշակել է ծրագիր, որը նախատեսում է գործող պետական համակարգից դուրս կազմակերպել ժողովրդին, համախմբել նրա քաղաքական կամքը, ժողովրդին մեկ այլ կազմակերպածքի բերել այս պետությունից դուրս, և ստեղծելով նրա կամքը ներկայացնող մարմիններ, ժողովրդի կազմակերպած արդեն ուժի գործադրմամբ հեռացնել վարչախմբին, և այնուհետև կարճ ժամկետում ապահովելով անցումային կառավարում մաքրել երկիրը, առաջին հերթին ապահովել գործակալական և տնտեսական լուստրացիան, հնարավորություն ստեղծել, որ կուսակցությունները ինքնամաքրվեն, և այդ կարճ ժամանակից, անցումային կառավարման կարճ ժամանակից հետո արտահերթ ընտրությունների միջոցով կազմակերպել արտահերթ ընտրություններ և ապահովել ժողովրդի կամքի վերահաստատումը, նրա իշխանության վերականգնումը։ Ահա սա է կարճ այդ ծրագրի նկարագրությունը, և մենք հիմա մոտենում ենք այս ծրագրի նախապատրաստական փուլի ավարտին, որն էլ հենց հիմնադիր խորհրդարանի ընտրությունն է։ Քանի որ պետական կառավարման համակարգը անդառնալի հիվանդ է, քաղցկեղի վերջին ստադիայում է գտնվում, և հնարավոր չէ նրա միջոցով վարչախմբին հեռացնելուց հետո միանգամից պետական կառավարում ապահովել, ինչպես արդեն նշեցի այդ մասին, դրա համար անհրաժեշտ է անցումային կառավարում։ Այ վարչախմբին ժողովրդին կազմակերպելու, վարչախմբին հեռացնելու և անցումային կառավարում ապահովելու հետագայի արտահերթ ընտրություններ անցկացնելու համար ստեղծվում է հիմնադիր խորհրդարան, այսինքն այս խորհրդարանը կոչվում է հիմնադիր, որովհետև նրա նպատակն է Հայաստանում հիմնադրել նոր որակի հայկական պետություն, մարդկային և ազգային դիմագծով պետություն։ Եվ հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածու ամեն ոք չէ, որ կարող է դառնալ։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյանները, հատուկ ցանկը, հստակ չափանիշները
մենք հրապարակել ենք, այսօր եւս կհրապարակենք եւ այստեղ բաժանված է։ Կա հստակ չափանիշներ, որ նախկին բարձրաստիճան պաշտոնյաները, հատուկ ծառայությունների աշխատակիցները կամ գործակալները, կուսակցական վերնախավի ներկայացուցիչները եւ մի շարք այլ չափանիշներին չհամապատասխանող անձինք չեն կարող լինել հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածու։ Նախ եւ առաջ այս մեր ուրեմն սկսված գործընթացը ինչով է տարբերվում ընդհանուր առմամբ բոլոր կուսակցական եւ մեր ներքաղաքական, այսպես ասած, ընտրություններից։ Նախ եւ առաջ ասեմ, որ մեզ մոտ կարող են գալ նաեւ սփյուռքը։ Սփյուռքահայությունը կարող է ունենալ իր մասնակցությունը։ Այսինքն սա համահայկական գործընթաց է։ Եվ մենք ունենք մեր, այսպես ասած, հիմնադիր խորհրդարանում 11 տեղ, որը հատկացված է հենց Սփյուռքին։ Դա ավելի լայնացնում է մեր շրջանները, որովհետև փաստորեն, եթե մենք թեկուզ կողմնորոշվենք և հիմք վերցնենք օֆիցիալ տվյալները, 3 միլիոն բնակչություն, ապա 2/3-ը մեր ազգի գտնվում է դուրս։ Ինչը վերաբերում է նրան, թե ովքեր կարող են լինել, Վարուժանը հպանցիկ ասեց, որ կարող են լինել, չեն կարող լինել այն մարդիկ, որոնք զբաղեցնում են բարձր պաշտոններ, հիմա նախկինում եղել են գործակալներ, ուրեմն հատուկ ծառայությունների գործակալներ, իսկ ովքեր կարող են լինել, կարող է լինի ցանկացած քաղաքացի, ուրեմն մենք ունենք տարիքային ցենս 21-ից 27 տարեկան 5 տեղ, 27-ից բարձր ցանկացած ոք, այսինքն այդտեղ չկա սահմանափակում, ցանկացած քաղաքացի կարող է դիմել, մեր խնդիրն է ընտրական հանձնաժողովի քննարկել, նայել, ինչքանով է այդ թեկնածուն ճիշտ ներկայացրել իր տվյալները, այսինքն այդ չափանիշները տրվելու են նրան, եթե նա այդ չափանիշների մեջ չի մտնում, չի եղել գործակալ եւ այլ եւ այլ, ուրեմն նա կարող է լինել մեր խորհրդարանի, հիմնադիր խորհրդարանի անդամ։ Դա ինչի համար է արվել, որովհետեւ մենք շատ լավ հասկանում ենք ու տեսնում ենք, որ եթե մենք նույն իշխողին վերենք մեկ էլ մտցնենք այս նոր կառույցի մեջ, ամեն ինչ նորից կրկնվելու է։ Բացի դրանից մենք աշխատում ենք հնարավորինս հեղինակավոր մարդկանց ներգրավենք մեր շարքերը, որոնց մարդիկ ճանաչում են, եւ հեղինակավորը ոչ թե շատ կներեք գողականով, այլ զուտ մարդկային արժեքներով, զուտ մասնագիտական արժեքներով, որոնք կարող են ինչ-որ մի բան փոխել, որովհետև եթե ինչ-որ կան մարդիկ, որոնց մենք ճանաչում ենք արդեն, անիմաստը նրանց հետ ինչ-որ ճանապարհ ունենք։ Եվ ունենք նաև սահմանափակում մոտ 5 տեղ ունենք ոչ բարձրագույն կարգությամբ քաղաքացիների համար, եւ ընդհանուր քանակը, ինչպես ասեց Վարուժանը, մինիմալը պետք է լինի 65 հոգի։ Այսինքն ամենակարևորը սա է, ես ուզում եմ սա առանձնահատուկ ասել, որ ցանկացած մարդ, թեկուզ դուք, կարող եք գալ, ներկայացնել ձեր տվյալները, մենք կնայենք, եւ ամենակարևորագույն մասը նա է, որ մեր բոլոր գործառույթները լինելու են բացահայտ, դրվելու են թե կայքերում, թե տեղեկացվելու են, ոչ մի ինչ-որ, այսպես ասած, գաղտնի բան մենք չենք անելու, այսինքն չի լինելու ոչ մի նենց բան, որ ոչ այն մարդը, որը ուզում է ընտրվել, եւ ոչ այն մարդիկ, որոնք հետաքրքրված են, նրանք պետք է դա բացահայտ ամեն ինչը տեսնեն։ Երբ որ մենք կհավաքենք, ինչպես Վարուժանը ասեց, եւ պայմանագրեր կկնքվեն այն մարդկանց հետ, դա էլ ինչի համար է արվում, որովհետեւ այ տեսեք ընտրությունները գնում, այս մարդը ասում է, ես չեմ ընտրել, բայց պարզվում է, որ ինքը ընտրել է, ու ամեն անգամ կեղծվում է ընտրությունները, ու ամեն անգամ մենք զրոյական արդյունքի ենք հասնում։ Իսկ եթե նա արդեն գա ասի, ես ձեր հետ եմ, ես համաձայն եմ, ու ստորագրություն է տա, էլ դու չես կարող նրան կեղծես։ Կարող է ինչ-ինչ ձևերով փորձեն մեքենայությունների գնան, ինչ-որ բան անեն, բայց եղբայր, այդ մարդը կգա, իր սեփական անձով իր քվեն կհաստատի, կասի, ես ուզում եմ սա լինի, ես չեմ ուզում սա։ Ու եթե մեր իշխանությունները, ինչի համար է սա արվում, որովհետև ոմանց մոտ կարող ինչ-որ կարծիք ստեղծվի, որ մենք արտադիր
Sunt în șor, uzumem kishana pohuțun, partadir, uzumem kishor, atorner greven voci. Meng antamene, uzumem kores, ierchire bare carcvi, ief lini orenki gerea ca iuțun. Voci te în șor martcans hamar, al amboci, hamain haiuțan hamar. Ef șat care vore, vore zborț în tațul, meng care vana spiurki potențiale nergreven. Ier cu ierior tri azgi, dar kich manci. Միչև 9 հոգուց է նախատեսված ընտրական հանձնաժողովը, այս պահին 7 հոգի են ընտրված եւ հետագայում արդեն ընտրական հանձնաժողովը ինքը կհամալրի իր կազմը։ Ընտրական հանձնաժողովի նախագահը արդեն ներկայացված պարոն Վարդան Գերազիտյանն է, հանձնաժողովի նախագահի տեղակալը Գայանե Ավաքյանը, հանձնաժողովի անդամներն են Մարիամ Ավաքյանը, ակտիվ հասարակական գործունեությամբ են զբաղվում, մասնավորապես փաստականների հարցով, երևի ոմանք ճանաչեն, Տիգրան Եգորյանը, հայտնի փաստաբան, Վահե Ավետյանի գործով դժողի շահերի ներկայացուցիչ, կարծեմ բոլորը ճանաչում են իրեն, Սիրանուշ Ղուկասյանը, մշակույթի հայտնի գործիչ է, Գյումրիից, դասախոս, և Ժիրայր Սեֆիլյանը, ներկայացնել կարիք չկա, բոլորը ճանաչում են։ Երկու թափուր տեղ կա հանձնաժողովում, որոնք առաջիկայում կհամարժվեն։ Պետք է պայքարել սեփական շահերի համար, չվախենալ, ես ինքս չեմ վախենում ոչ ոքից, ընդհանրապես, որովհետև ես գտնում եմ, որ ոչինչ չեմ անում, ոչ հակասահմանադրական, ոչ հակաօրինական, ես գիտեմ իմ սահմանները, ես գիտեմ օրենքը այն չափը, որը վերաբերում է ինձ թե աշխատանքի վայրում, թե ընդհանրապես աշխատանքից դուրս, և ինքս իմ ցանկությամբ եկել եմ միացել եմ այս շարժմանը, այս գործընթացին, և գտնում եմ, որ ասենք ինձ ճանաչողները ինձ տեսնելով ահագին դրական ազդեցություն կունենամ նաև ահագին մարդկանց վրա, և իրենք նույնիսկ կմիանան մեզ, ինչով շատ-շատ տեղերը դուք ինքներդ գիտեք, ինչքանով մարդ սկսել վախենալ, ինչի համար։ Ես միշտ չեմ հասկացել վախենալ, պարզապես վախենալ, ես որոշակի բաներ կա, որ կարելի է վախենալ, չէ, ամեն մարդ ինչ-որ մի ֆոբիա ունի, բայց պարզապես վախենաս, ապրես, քո ազատ կամքը արտահայտես, ուզենաս նորմալ քո աշխատանքը անես և նորմալ վարձատրվես, ոչ թե գրոշ ստանաս, այսինքն վարձատրվես քո գիտելիքներին համարժեք, ես դա վախ չեմ համարում, ու եթե այսօր դա չի անցնում, ես մի ժամանակ է գալիս, որ դու արդեն պետք է դա բարձրաձայնես, դու պիտի պահանջատեր լինես, ու պահանջես քո իրավունքները, ես գտնում եմ այսօր, ես արժանի չեմ ապրեմ սենց, ոնց որ հիմա եմ ապրում, ես ավելին եմ ցանկանում։